Դերասանուհի Իննա Խոջամիրյանը հրապարակել է հայրիկի հետ համատեղ լուսանկար, շնորհավորելով վերջին սննդյան տարեդարձը։ Նա լուսանկարինքից գրել է. «Որոշ մարդիկ չեն հավատում հերոսների, քանի որ չեն հանդիպել հայրիկիս. Ծնունդդ շնորհավոր, իմ կյանքի ազնիվ և գեղեցիկ տղամարդ»՝ գրել է դերասանուհին սոցցանցի իր էջում։ Նշենք, որ Իննա Խոջամիրյանը այն դերասանուհիներից է, ում մշտապես սիրավեպ են վերագրում տարբեր տղամարդկանց հետ։ Վերջին շրջանում համացանցում քննարկում են Գոշի և Իննայի հավանական սիրավեպի մասին լուրերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։